Ազգային խառնվածքի մտածողության արդյունքում ձևավորվում են կարծրատիպեր, որոնք հետագայում դժվարությամբ են կոտրվում։ Թեև ժամանակ իրենն ասում է, ոչինչ իր տեղում չի մնում։ Եթե առաջ այդ տղամարդկանց համար արտասովոր էին կին վարորդները, ապա այսօր դա սովորական է։ Բայց այդ տղամարդկանց մեծ մասը դեռ սովոր չի համակերպվել մարզուհիների և այլ ավելի շատ տղամարդկանց բնորոշ ոլորտներում կանանց ակտիվության հետ։ Անսովոր կանանց սովորական իրավունքները իմ գործընկեր Գոհար Պետրոսյանի անդրադարձում։ Կան աշխատանքներ, որոնցում կանանց մասնակցությունը հայ տղամարդիկ հաստատ իսպառ կբացառեն։ Դեռ մի քանի տարի առաջ հայ տղամարդկանց համար տարօրինակ էր ավտոմեքենայի ղեկին նստած կինը, արդեն համակերպվել են։ Բայց հիմա էլ կանայք միայն փոքր ու կոմպակտ մեքենաներ չէ, որ վարում են։ Տղամարդկանց աչքին դեռ այնքան էլ սովորական չեն կանայք, ովքեր այլ, չափսերով անհամեմատ մեծ փոխադրամիջոցների ղեկին են նստած, և բառի բուն իմաստով նրանց ձեռքում են տասնյակ ուղևորների կյանքեր։ Ուստի ժամանակվանց երեխա տելեզեր նայել, կրան կրունկավարնեկին ու նայել երազել ու քիչ մարդկանց մոտը հանդիպում դա, որ հասնի երազանքի կատարմանը։ Կարինե Մակարովան կրունկավար է, մի քանի օր է կրունկի ղեկին չի նստել, բայց օրեր անց կվերադառնա սիրելի աշխատանքին։ Գրաբնույթի ընտանիքում, թե տանը, թե դրսում, նորմալ է, ես ընդհանրապես ոչ մի տեղ պրոբլեմ չունեմ։ Կանայք նրանից օրինակ են վերցնում, իսկ տղամարդիկ նրան անվանում են Թագուհի։ Անկախ աշխատանքից ու միջավայրից նա կին է, իսկ կնոջը ոչինչ չի կարող խանգարել կանացի գեղեցիկ ու խնամված լինել միշտ։ Գործից հետո ես դուրս եմ գալիս, տրանսպորտ եմ ստում, մարդկանց հետ եմ շփվում, ես տուն եմ գնում, ես ամուսինն եմ, ոնց կապատե ես լինեմ խնամված։ Ես պիտի եմ միշտ խնամված վիճակում։ Ինչ-որ մեկը պետք է լինի, որ այդ կարծրատիպերը պետք է կոտրի, չէ՞։ Դեռ նախորդ շաբաթ Հայաստանում առաջին անգամ բոդիբիլդինգի հայրենական ստուգատեսին լողազգեստով բեմ բարձրացան կանայք, քիչ էին, բայց նրանց մասնակցությունն արդեն իսկ գովելի է։ Այդան Պարուհի է, Պարուսույց, հիմա նրան ճանաչում են նաև բոդիբիլդները։ Մարսվում է Դինամո մարզասրահում։ Կարելի է ասել, որ նա մոտիվացնում է շատ տղաների ու բերում մարզադահլիճ։ Խոստովանում է, այնինչ անում է ինքը, հետաքրքրում է տղամարդկանց։ Հայ տղամարդն էլ, ինչպես եւ հայ կինը, ուզում են տեսնել մարզված մարմին եւ մարզված հակառակ սեր իրենց դիմաց։ Բավականին ինձ օգնում է բարին մարզվելը, որովհետեւ դու դառնում ես դիմացքուն, դու դառնում ես ուժեղ եւ քո մկանները սկսում են բեմում խոսել, այսինքն դու հերիք է ինչը շարժում անես և կմկանը կտեղ արդեն խոսում է, ու դա շատ գեղեցիկ է, ես գոհ եմ։ Թեև տղամարդիկ չեն բարձրաձայնում, բայց հաստատ մտածում են, որ մարզվել է պետք։ Ամոթ կլինի, եթե այս աղջիկն ավելի գեղեցիկ ու մկանուտ կազմված կունենա, քան իրենք, իրենց ուժեղ սեր հռչակածները։ Կազմվածքից բացի հայուհիները մտածում են նաև ինքնապաշտպանության մասին։ Տղամարդկանց վրա հույս դնել չեն ուզում, սակայն վստահեցնում են, իրենց կանացիությունը դրանից չի պակասում, բայց հոգեպես կոփում է։ Ֆիզիկապես հաղթահարելով շատ դժվարություններ, դա մեզ օգնում է նաև ինքնավստահություն ձեռք բերել, հաստատվել այլ ոլորտներում։ Գոհարը երկար տարիներ է զբաղվում է կյոկուշին կարատեյով։ Մարտարվեստի հնարքներն առայժմ տատամիից դուրս օգտագործելու առիթ չի ունեցել, իսկ կանացիությունն ու նրբագեղությունը չկորցնելու համար մարզիչներն աղջիկների համար մարզումային հատուկ պայմաններ ու ձևեր են մշակել։ Բռունցքների վրա ժիմ չենք տալիս աղջիկներին, տալիսենք բաց ձեռքերի վրա, որ կոճերը չկոպտանան, ձեռքերը չտգեղանան։ Շատերին առայժմ անսովոր թվացող կանայք իրականում սովորական մարդիկ են, ամենասովորական նախասիրություններով։ Չկա որևէ ոլորտ, որը բացառապես տղամարդկանցը լինի կամ կանանցը։ Բոլորս ունենք միևնույն իրավունքներն ու միևնույն հնարավորությունները։ Մեր տեսանյութի հերոսուհիներն ապացուցում են, որ միջավայրը, աշխատանքն ու մասնագիտությունը մարդու բնությունը փոխել չեն կարող։ Կինը մնում է կին, խոհանոցում թե մարզասրահում, ձեռքին շերեպ, թեղեկ։ Կանանց թերագնահատել պետք չէ, պարզապես պետք է վերանայել կարծրատիպերը։ Գուցեև սա տղամարդկանց աշխարհ է, բայց այն ոչինչ է առանց կանանց։ Գոհար Պետրոսյան, Հովհաննես Կարապետյան, Ֆելիքս Գալստյան, Էդուարդ Կոբյակով, Կիրակնորիա շրջադարձ։